Airten TV-ի եթերում արմդեմն ամփոփում է օրվա կարևոր իրադարձությունների զարգացումը վալև ձեզ։ Մարսպետներից ոմանք պարգևատրել են իրենք իրենց, ընդդիմադիրները քննադատում են իշխանությունը պաշտպանվում։ Խորհրդարանական ընդդիմությունն անընդունելի է համարում մի շարք մարսպետների կողմից ինքնապարգևատրումների որոշումը։ Նշենք, որ մամուլը տեղեկություն էր տարածել, որ Արարատի, Սյունիքի և Արմավիրի մարսպետները ոչ միայն մարսպետարանի աշխատակիցներին, այլև իրենք իրենց խոշոր պարգևավճարներ են սահմանել։ Ըստ հետքի, օրինակ Արարատի մարսպետ Գարիկ Սարգսյանն ինքն իրեն պարգևատրել է աշխատավարձի 104.5% չափով։ Պարբերականը նշել էր, որ մարսպետի աշխատավարձը կազմում է ավելի քան 660 000 դրամ, իսկ պարգևատրումը տվյալ դեպքում կազմել է ավելի քան 690 000 դրամ։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության падգամավորներ Անի Սամսոնյանն ու Գևոր Գորգիսյանն այսօր խորհրդարանական ճեպադրույցների ժամանակ հայտարարել են մարսպետների կարգադրություններն անընդունելի են։ ԲՀԿ-ական падգամավոր Սերգեյ Բակրատյանն էլ, ով նախկինում Վայոց ձորի մարսպետի պաշտոնն էր զբաղեցնում, այսօր հայտնել է, որ ինքնապարգևատրումն օրենքով արգելված չէ, բայց կա հարցի բարոյական կողմն, այդ իսկ պատճառով ինքն իրեն պաշտոնավարման 2 տարիների ընթացքում երբևէ չէ պարգևատրել։ Իսկ Իշխող Իմքայելը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցն այսօր խորհրդարանական ճեպազրույցներում այս խնդրի շուրջ քննադատություն չի հնչեցրել, ընդամենը շեշտել է, որքան իրեն է հայտնի, մարսպետները գործել են օրենքի սահմաններում։ Ի դեպ, վերանշված մարսպետներից բացել մի քանի մարսպետներ իրենց աշխատակիցներին են պարգևատրել, վերջիններս իրենց թիմակիցներից են և մարսպետարաններում աշխատանքի են անցել ընդամենը ամիսներ առաջ։ Սկանդալային ձերբակալություն, մանկապարտեզի երեխաների սնունդը տեղափոխվել է տնօրենի ընտանիքին պատկանող ռեստորան։ Որպես կասկածյալ, այսօր ձերբակալվել է Երևան քաղաքի Երևանի վարչական շրջանում գործող Լապտերիկ մանկապարտեզի տնօրենը։ Նրա նկատմամբ քրեական գործ է հարուցվել Հայաստանի քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով, այն է յուրացումը։ Ոստիկանության կազմակերպած հանցավորության դեմ պայքարի 6-րդ գլխավոր վարչությունում 2018 թվականին օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ նշված մանկապարտեզում կատարվել և կատարվում են խոշոր չափի չարաշահումներ։ Ոստիկանները, իսկ հետո Էրեբունու քննիչները, հսկայածավալ օպերատիվ և պրոֆեսիոնալ աշխատանքների արդյունքում բազմաթիվ փաստեր են հայտնաբերել, ինչն էլ հիմք է դարձել, որ այսօր տնօրեն Գայանե հեն ձերբակալվի։ Տեղեկությունների համաձայն, տնօրենի գիտությամբ ու թուլտվությամբ մանկապարտեզի երեխաներին, որոնց թիվն անցնում է 120-ը, սնունդը մաս-մաս է արվել և տեղափոխվել նրա ընտանիքին պատկանող ջրվեժում գործող ռեստորանային համալիր։ Էրեբունու քննիչները նրա աշխատասենյակում հայտնաբերել են հերթական սնունդը, որը պետք է տեղափոխվեր նրա մատնանշված վայր։ Քննիչները պարզել են նաև, որ տնօրենի յուրացման եղանակով հափշտակել է մանկապարտեզում հրամանագրված, սակայն փաստացիչ չաշխատող անձանց անվան փոխանցված առանձնապես խոշոր չափի 13 միլիոն դրամ գումար։ Ի դեպ, ձերբակալված մանկապարտեզի տնօրենը գեներալ Մանվել Գրիգորյանի սանիկն է, վերջինս էլ հիշեցնենք, ըստ մեղադրանքի յուրացրել էր զինվորների ուտելիքները։ Քոչարյանի ворթին ընդեմ ԱԱՑ տնօրենի դատական նիստը տեղի է ունեցել։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում դատավոր Այդա Դավթյանի նախագահությամբ այսօր տեղի է ունեցել Ռոբերտ Քոչարյանի ворթու Սեդրա Քոչարյանի հայցն ընդեմ ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանի։ Հիշեցնենք, որ Քոչարյանի ворթին հայց էր ներկայացրել Վանեցյանի դեմ, պահանջելով զրպարտության դիմաց փոխհատուցում և հրապարակայնորեն հերքում։ Խոսքը վերաբերում է Արթուր Վանեցյանի այն հայտարարությանը, թե Ռոբերտ Քոչարյանը 6 միլիոն դոլար կաշառքով կարողացել է հյուրանոց գնել։ ԱԱՑ տնօրենն այդ մասին ասել էր իր և ՀԿՑ պետի սկանդալային հեռախոսազրույցի հրապարակմանը հաջորդած ասուլիսի ընթացքում։ Դրանից հետո լրագրող ներդրություն Վանեցյանը նշել էր, որ ազգային անվտանգության ծառայության տնօրեն եղաջամանակ մեկ անգամ է եղել, որ խոսել է ոչ թե փաստերով, այլ էմոցիոնալ, նշելով, որ խոսքը վերաբերում է կոնգրես հյուրանոցի հետ կապված հայտարարությանը։ Այսօրվա դատական նիստում հայցվորի ներկայացուցիչ Անի Ալավերդյանը հայտնել է, որ առաջիկայում դատարանին կներկայացնեն նաև փաստաթղթեր, որոնք հիմնավորում են Սեդրակ Քոչարյանի կոնգրես հյուրանոցի բաժնետեր լինելու փաստը։ Նշենք, որ հայցվոր կողմը պատասխանող Արթուր Վանեցյանից նյութական փոխհատուցում չի պահանջում, դատարանը որոշել է ժամանակ տրամադրել հայցվոր կողմին Սեդրակ Քոչարյանի կոնգրես հյուրանոցի բաժնետեր լինելու վերաբերյալ փաստաթուղթ ներկայացնելու համար։ Հաջորդ դատական նիստը նշանակվել է փետրվարի 25-ին։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացման նարդեմ լրատվական կայքի միջոցով, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տաղավարում աշխատեց Փայլակ Ֆարադյանը։